Բարև։ Ահա։ Ես որտե՞ց ես գալի։ Լավ է, արի քեզ մի բան նվիրեմ։ Ես Վահիլն մի րոպե։ Ես դահոլից ես գալիս։ Երթում ես, արի այստեղ կպցնեմ, այստեղ։ Պարոն Փաշինյանի հետ երկու բառ եմ ուզում։ Բարև եղբայր ջան։ Բարև։ Ոնց եք։ Պարոն Փաշինյան, Հաչինյան ջան, ցավ եք տանում։ Ինչքան եկար այստեղ այդ բանով պիտի ես մոտենամ քեզի։ Ասա եղբայր, բա այդ դրա համար են գալիս, բա ինչի համար են գա։ Հələ ինչ որ հարցով։ Մանկապարտեզի հարցով Փաշինյան ջան։ Բա չենք սարքում։ Չենք սարքում։ Չէ, Մոնարգինից է նախատեսված։ ամենաշատ ծորակապ գյուղը տանջվեց։ Կներեք մի օրինակ բերեմ։ Բարև ձեզ։ Ես այս տարիքից 5 հատ փոր ունեմ։ Աստված պահի։ 10 Մանկապարտեզի ենթակա 3 տարի ու կես կանեն 5 թորս է։ Հարցնում ենք մեծ տեղ չկա։ Երեխեն հասկանում է այդ կանը։ Դրա համար։ Իսկանի պայքարի։ Եղբայր։ Ճանա։ Այդ 500 մանկապարտեզի ծրագիրը որ անում ենք, դրա համար ենք անում։ Հիմա ոչ մի երեխա մանկապարտեզից դուրս չի մնալ։ Ոստեղ խնդիրը հետևյալն է, որ չենք կարա բոլոր տեղերը միանգամից սարքենք։ Բայց գյուղերը սարքել, պարոն Սպասի եղբայր, հիմա։ Հա, սպասի։ Հիմա կնայենք, վերլուծությունը կանենք, որտեղ երեխեքը կան, մանկապարտեզը կլինի։ Պարոն Փաշինյան ջան, դու գիտես ծորակապը ինչ հերոս գյուղը եղել այն ժամանակով պայքարում է։ Լավ եմ հիշում, ինձ համար բոլոր ամենայն հարգանքով։ Ամեն հարգանքով։ Ծիզվող չի եղել։ Նա խնդիր չկա։ Մարդի մեկին ծեզվանք։ Եղբայր, հասկացանք, բայց ես տարբերակում չեմ դնում։ Ինձ համար Մարդի մեկի գոզուրա տեսնի։ Որտե մեկի հանգարի բռնած է, չկա։ Ոնց է ուր անցավ, ինչ ես ասում։ Արի։ Ով անցավ, արի տես։ Ուրա մեկը տեսնի մեկին Նախ մի Դադում հավեմ զարգես արտիստեր տարեն ստել են։ Ում։ Քետ տադել են։ Բայց որ Ում։ եկամարտը սպանեցին մեկին չտեսում ուստա։ Կնստեն, ով որ մարդ եղբայր, ֆուտբոլի դաշտ չունի։ եղբայր, մի րոպե, ով որ մարդ ասպանը կդատվի, ձև չունի։ Երբ Դատավարությունները գնում են, չեք տենում։ Պարոն Փաշինյան ջան, ով խնդրում ենք, մի հատ մանկապարտեզ պետք է։ Եղբայր, ասեցի, խնդրելու անհրաժեշտություն չկա, բարև ձեզ։ Հա? ֆիզկուլ դալից չունի դպրոցս կան տալի պայքարում։ Եղբայր, 300 դպրոց 500 մանկապարտեզ ենք անում, համար ենք սարքում, ձեզ համար ենք սարքում, կսարքենք, սարքում ենք։ Պլանի մեջ մտածել է հետո չունենալու ինչ սարքու։ Ինչ պլանի մեջ է մտածել։ Դալիճ է։ Կսարքենք հետո։ Ուրա, հələ թող, արի։ Ահա, եկեք, բարի։ Հələ մի րոպե։ Մանկապարտեզը ինչ ենք անում ձորակապի մանկապարտեզը։ Ուրեմն պարոն Փաշինյան, այս բանի շինարարությունը։ Եկեք, եղբայր, եկեք։ Այս բանի շինարարությունը մանկապարտեզի, որ ձորակապի համար ընտանուր մարալիկ ձորակապ, դե կպատասխան Որտեղ է։ ոչ մի բան չի բաղ։ Մարալիկում է։ Ինչքան է։ 150 տեղանոց Երբ մանկապարտեզ։ կավարտենք։ Ամբողջությամբ կբավարարի։ Երբ կավարտենք։ Ժամկետը Սուբվենցիոն ծրագիր է, չէ՞։ Կառավարության։ Հա, այդ սարքում ենք։ Հələ ներողություն։ Սարքում։ Բարի մեկ ներողություն, մի հարցում տամ քեզ էլի։ Երեխեն գնկով ինչ բերեն հանցնեն բիլեվից միջը բերեն Եղբայր, լսեք, այդ 3 կիլոմետր, մի րոպե, այդ 3 կիլոմետրը որ չեք ասում, Երևանում 3 կիլոմետր չեն տանում ժողովուրդը։ Հա? Չէ, ավտո չունեն, ավտո չի աշխատում։ ոնց ավտո չի աշխատում, ոնց չի աշխատում։ Պարտեզերում մենք այն մարդը հետագրված որ երեխեքին տանեն, տեղ չկա որ տանեն։ Եղբայր, մեկն էլ շինել։ մի րոպե, հələ մի րոպե, սպասեք, ասցիք մանկապարտեզ չկա, եկավ ասեց սարքումը, ասեցիք տեղը 3 կիլոմետր հեռավորություն ներողություն։ Եղբայր, Ես երկու երեխան ինչ եմ գրգավ տան, մեկինա չունի մեղմատ։ եղբայր, մի րոպե, ինչքան պետք է լինի բա։ Հա? Մանկապարտեզը որտեղ է սարքենք, ինչ որ 1-ից 3 կիլոմետր հեռու ալնել։ Մենք չենք կարող մանկապարտեզն են սարքենք, որ բոլորի հայաթումը լինի։ Ասենք, սարքենք
բոլորից հայացք։ Ինչ որ մեկը 3 կիլոմետր հեռու է, ինչ է ուզում։ Մի րոպե ժողովուրդ սպասեք։ Այնտեղ կա։ Մի րոպե սպասեք։ Մի րոպե, չի լինի այդ կներեք 1000 անգամ, բայց սխալ մոտեցում է, բոլորիդ ուզում եք ձեր հայացումը լինի։ Վերադարձի համայնքում մեծ առանցին համայնք է։ Համայնքը Մարալիկը համայնք է։ Մարալիկը համայնք է։ Առանձին գյուղ է, բայց համայնքի մեջ երեխեքի մանկապարտեզա պետք սարքում են։ Ասում եք 5 հարկանի շենք կա, այս դպրոցի մյուս կողմը, 5 հարկանի։ եղբայր, որտեղ մենք հիմա տեղեր ունենք, մանկապարտեզ ենք կառուցել, մենք ենք խնդրում, որ երեխեքը գնան։ Այստեղ մենք տեսնում նախանձից մեռնենք։ Նախանձից մեռնելու կարիք չկա։ Նախանձից ես ձեզ պատասխանատու ասում եմ, որտեղ երեխա կա, կլինի մանկապարտեզ, որտեղ ավտո չկա, մի րոպե, որտեղ ավտո չկա, կլինի տրանսպորտ։ Ինձ ասում են դպրոցներ են կառուցում, ասում են բանը, մեր երեխեքին 3 կիլոմետր ոնց տանենք դպրոց։ Ես իմ երեխուն, իմ 4 երեխեքին 6 կիլոմետր տարել եմ, 6 կիլոմետր բերել եմ Երևանի մեջ։ Պարոն վարչապետ, 1300 բնակություն ունեցող համայնք է, փոքր համայնք չի։ Հասկացանք, եղբայր, հասկացանք, բայց համայնքը իր կարիքները պետք է բան անի, չէ՞ դուք ասում եք էսես գյուղնային են, մեզ համար տարբերություն չկա, մեզ համար ինձ համար հանրապետության բոլոր գյուղերը հավասար են։ Գյուղերով չեն են տարեկան եմ, երտագարել ենք, միս մետ է կարող է 4 տարեկանից նոր Մի րոպե էլի, կներեք էլի, ասեք մանկապարտեզ, ոչ մտած, ինչքան ենք հատկացրել։ 600 միլիոնից ավել։ Կառավարությունը որոշում են կացրել, 600 միլիոն դրամ հատկացրել ենք, հիմա վատ են կարել, որ չսարքենք, ուրախ չեք, չի զգացում որ ուղղախեք, չի զգացում։ Բացարձակապես, լավը, գիտեք լավը ճիշտ էներ, որ 30 տարի ոչ սարքել են, ոչի բանել չեն արել։ Այդ ճիշտ են արել։ Մեր այս խելքը, որ բերել ենք դրել, որ գանք ասեք, մտքեզ բերան, ասում եք մանկապարտեզ չկա, համայնքի ղեկավարը գալիս ասում 600 միլիոնով սարքում ենք։ Ասում է բակը չկա, ասում են մրցույթը հայտարարված է։ Հələ մի րոպե, այդ առավոտից իրիկու բամբասանք է, գիտեք որ ես Դուբայում, հələ մի րոպե սպասի, գիտեք որ ես Դուբայում, մի րոպե սպասի, եղբայր բան եմ ասում, չէ ջղայնանում եմ թող, գիտեք որ Դուբայում տուն ունեմ, Փարիզ տուն ունեմ, բանում տուն, Իտալիա, մի րոպե սպասիլը, Իտալիայում տուն ունեմ, միլիարդներ ունեմ, էս ունեմ, դուք այդ ամեն ինչի չգիտեք որ ձեր Բաքում ծրագիրը արված, մրցույթը արված շինարարություն կա, չգիտեք որ մանկապարտեզ է սարքվում, այդ ոնց է որ չգիտեք, այդ ոնց է որ գիտեք որ ես Դուբայում տուն ունեմ, դե լավ ամոթ է, մի քիչ ամոթ է պետք ունենա, ամոթով մարդիկ է։ Եղավ գնացեք իմ Դուբայի տները քննարկեք, շարունակեք բանը առնել դնել։ Մարդ հավատ է ուզում է։ Ուրա եթերը, ոտների տակ բան են, սարքում են, ասում են դե շինարարություն չկա, էս չկա։ Փողոցը նոր է, Հա, մի րոպե, ժողովուրդ, այս փողոցն էլ սարքված չի, չէ՞։ Էսա որ հաջորդ անգամ պաշտոնյա գա, ասեք, արա այս փողոցը երբ եք սարքելու, արա այդքան կոտորվեցինք, ծեծ կերանք, բայց փողոցը խիչ եք սարքում, սարքված չի ընդհանրապես։ Չէ, շատ կոնկրետ նեղանում եմ, լսի, այս ճամփեն վերջին անգամ երբ է ասֆալտ արվել, հələ ասա, ճիշտ ասա։ Անկեղծությամբ վերցի ձերորոք չի եղել։ Խաչմերուկից մինչև էստեղ։ Այս եղել է 17-18 թվին, 19։ Երբ որ ճանապարհը փակել, լուսից հարավ ճանապարհը փակել, էդի էս վաղտ է սարքվել, Սարիբեկյան ջան, մեր վաղ չի սարքվել, շարունակությունը մեր վաղ չի սարքվել։ Փաշինյան ջան, մենք տեսնում ենք որ լավ գործեր կան։ Մենք բոլորս ձեր կողմնակիցն ենք, բայց Փողոցը եղել է մեր իշխանության օրոք, մի Մի հատ կճշտեք ես փողոցը երբ ասա։ Չէ, մեր իշխանության օրոք եղա, ճիշտ է, ես եմ եղա համայնքի ղեկավար, պարոն Փաշինյան։ ամենամեծ փողոցը, ինձ էլ վերագրում Ես եկել եմ սրա բացմանը, եկել եմ, կանգնել եմ ստեշինար։ Այն մյուս կտորը նոր ենք ավարտել։ Իսկ դեր այդ Այդ մանկապարտեզը որտեղ է սարքում։ Բացի այսքան գորգրացինք, ես մարդկան չբարևեցինք։ Բաց հա։ Այսինքն Իսկ դե ձեր այցելության ժամանակ, պարոն Փաշինյան,
երեխաները որ մոտեցան մարզադալի չունենալու Հա, հիշում եմ։ մտցված է հենց հիմի էլ երկու շաբթի օրը մրցույթը բացվելու է շինարարության։ Բայց մարդիկ տեղյակ չէ։ Բոլորն է տեղյակ են, մենք հրապարակումներ ենք անում, միշտ էլ այցելություններ ունենք, բոլորն է տեղյակ են։ Մանկապարտեզը կառուցելու համար ազատ հողատարածք, որտեղ որ հարմար մնացել էր, չէին օտարել, այդ տարածքը տրամադրել են։ Բայց այնուամենայնիվ շատ բանա, ցուցադրականա, որ տենց հարցով են դիմում։ Դե ինչ հարցով պետք է դիմեն իրանց կյանքի։ Ունեմ դա լավ է, երեխեք կան, ուզում են լավ պայմաններ, որտեղ կարա լրիվ ուրիշ պատմություն ունենալ, նույն տնտեսականով կարային դիմեն եւ որն։ Մենք 2025 թվին հաշվարկ ենք կատարել, պարոն Փաշինյան։ Մեր համայնքում այնքան աշխատանք է կատարվել, ինչ այն 30 տարիներում այդքան գումար ու այդքան աշխատանք չի արվել։ Միայն 25 թվականին։ Չէ, մայթով քայլենք են։ Ձների մեջ էս ձուն այսօր այք է։ Հա, ամբողջ գիշեր էս մի 10 օր էլ մեր մոտ տունը Գիշեր եկել էր։ Հա։ Հիմա այս փողոցը երբ է սարքվել։ Այս փողոցը նոր ենք ավարտել, իսկ էս եղել է 19 թվականին։ Շատ լավ։ Չէ, նոր շինարարություն նոր ենք կառուցում։ Աշտարակում արդեն վարվել ենք, հա։ Դուք եք աշտարակի։ Ինչ եք անում։ Ինչո՞վ։ Վայնո գնալ եկել եք, թե գնալ եք։ Ինչի՞ց եք գործ։ Ավելի շատ։ Այսքան գործ ենք անում, այսքան տա եղավ, երեխա, ոնց է դեպի Ես ինչ Հայաստանի պատերազմը, չէ՞։ Պան խոդացյան պարվեցիք էտ ինչ հարցեր։ Հա, պան։ Լուծվող է թե չէ։ Շմագը անցել է, եթե մեր մոտա ուրեմն լուծվող է շմագը անցել։ Դրական եզրակացություն։ Ես ու հանքը տշնամու երում։ Գալիս։ Այսօր դպրոց կա։
Իբա։ Որ կա բախտավոր եք, թե որ չկա բախտավոր եք։ Գնացինք երեխեք ջան։ Ընդհակառակը որ կա բախտավոր եք։ Որոշումներ միջացրել ենք։ Եթե Տվեք մարդկանց։ Տվեք մարդկանց, խանութում, բանում, թողեք թող։ Ստեից արդեն սկսել է Էս ինչա։ Էս նոր ենք սարքել։ Փողոցը հա, նոր ենք սարքել մայթերով, այս լուսավորությունն էլ լրիվ ամբողջությամբ համայնքն է ինչ ուժերով արել։ Իսկ մանկապարտեզը վերջը որտեղ է։ Քաղաքի այն մյուս կողմում է։ Բա ոնց են տանելու մարդիկ վերեն։ Տրանսպորտ կա քաղաքում։ Բա տրանսպորտի հարցն էլ պետք է լուծել։ Շատ լուրջ է, մենք համայնքով ունենք երկու։ Հարիկ ջան բարև։ Ոնց եք։ Տրամադրությունները ոնց է։ Լավ եք։ Համայնքի երկու Անցնենք, բայց անցում կա։ Դե անցումով կանցնենք։ Եղբայր բարև ձեզ։ Ոնց եք։ Էդ ինչ։ Այս մարդուն ես ինչ վնաս տվին։ Իրական սարքին, ճիշտ սարքին, պես մնացորդի։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Նա այդ բանից տուրեն։ Երեխեք զգուշ։ Այս մենք ջարդեցինք, թե ջարդած էր։ Ասեք, մենք ջարդեցինք, թե ջարդած էր։ Ձեզ մի հատ նվիր եմ սրանից։ Ահա։ Այսպես։ Լավ եղեք, լավ որ ձեզ։ Երեխեք զգուշ փոսը։ Ոնց եք։ Լավա տրամադրությունն է։ Հելա մի բան ասեք էլի։ Այս ճանապարհը երբ է սարքվե։ Դուք հա, այս տարի։ Հաստատ այս տարի։ Կարող է 17 թվին է սարքվե։ Իսկ այս տարվանից առաջ վերջին անգամ երբ էր սարքվե։ Բայց ստեղ եք դուք միշտ ապրե։ Հա։ Շատ լավ, լավ։ Մայրիկ ջան, դուք քանի տարեկան եք։ Չէ։ Իսկ գիտեք առողջության ապահովագրության մասին։ Օգտվել եք։ Դե ավել լավ, թող առողջական խնդիր չունենան, չօգտվեն։ Իսկ դեղերի հարցեր չունեք, դեղեր էլ չի ստանում։ Դե առողջ եք ուրեմն։ Տեն չստացվեց։ Պետք չի համոզել, թե որ լավ է։ Պարոն Փաշինյան, մոռացա ասել, այս փողոցն էլ ընդհանրապես կոյուղի չի ունեցել, կոյուղին էլ միաժամանակ անցկացրել ենք։ Կարող է 17 թվից առաջ հացկացրած ա եղել կոյուղը։ Ճիշտ է ասել։ Ասես կոյուղին էլ է։ Հա լավ է 17 թվից առաջ սարքած ա եղել ստից։ Եկել եք։ Անցկացել 106 միլիոն, պարոն վարչապետ։ Մենակ փողոցը չէ, ստեղ անանցանելի է։ Մայթերը թեքահարթակներով կան։ Ես հիշում եմ, որ 17 թվից առաջ սարքած էր սաղ ստեղ։ Իզուր եք բանանում։ Իմիտացիա ենք անում։ Երեխեք։ Դուք էլ չեք ձնագնդիկ խաղում, հա? Քիչ եք խաղում, օրինակ, ինչով եք զբաղվում ամ։ Բա դուք եք դուք գիտեք, որ առողջության ապահովագրության շահառու եք։ Գիտեք առողջության ապահովագրությունն ինչ է։ Այ երբ որ հիվանդանաք, ասում եմ հիվանդ սատկում ենք, ասում եմ գիտեք, որ առողջության ապահովագրության շահառու եք։ Մենակ թոշակառու տատիկները չեն, է։ Դուք եք հիմա առողջության հիվանդանա, դրա համար առողջության ապահովագրության համակարգը միած կսրսկի ու կլավանա։ Ու ամեն ինչ կընկնի տեղը։ Չէ։ Մեջը մի բաց, թողին ամ բաց։ Այս զանգա, թե լույսը։
Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Նորմալ։ Մի հարց տամ ձեզ էլի։ Այս դիմաց ճանապարհը երբ է սարքվե։ Երևի համարն եղել, այստեղ չեմ եղել։ Հա, հաստատ։ Կարող է 2017 թվից սարքած է։ Հա։ Լավ եք։ Մի հատ ձեզ մի բան նվիրենք։ Կարելի է։ Ձեր տանը ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Կամ կարելի է։ Լավ են գործերը ձեր։ Այ մի հատ ձեր այս բարակույրից եթե թույլ տակ կախենք, սենց մի հատ Հայաստանի քարտեզն է։ Թող հաջողություն բերի ձեր տանը։ Լավ եղեք։ Շնորհակալ եմ շատ։ Արդեն երկու վկա ունենք, որ այս ամառը սարքվե։ Դե այնքան ահավոր ճանապարհ էր, ես հիշում եմ 18 թվականին եկել ենք նոր Չէ, իրանք տենց էին տրամադրված ուղղակի, Հա։ Սմա 17 թվից առաջ սարքած արել է։ Արի լանոն տինչա։ Արի բան եմ տալիս քեզ արի։ Բարև ձեզ։ Կարելի է։ Բարև եղ։ Արի քեզ մի հատ հարց ունեմ էլի։ Այս ճանապարհը երբ է սարքվե դիմացի։ Անցած տարի երբ։ Բարև ձեզ։ Արի քեզ մի հատ բան եմ նվիրել։ Արի ես քեզ նվիրեմ։ Չէ, ձեզ նեղություն կտակ, ինչը տանք, բարև ձեզ։ Ոնց ինչա մռռ ջան։ Նոյեմբերին։ Կարող է 2017 թվից սարքած ա եղել։ Չէ։ Երբ է սարքվեց դիմացի ճանապարհը։ Հիմա նորոգվել է կանալիզացիայով բանով։ Հա, շատ լավ։ Լավ եղեք։ Լավ ես մռռ ջան։ Անուն ինչա։ Աստված պահի։ Ահա, երրորդ վկանել ունեցանք, որ բացի մի Չէ, կոյուղի էլ ընդհանրապես չեն ունեցել, ընդհանրապես։ Անցումով անցեք։ Նկարվենք։ Բարև ձեզ։ Մի րոպե ձեզ սրանից նվիրեմ։ Ոչինչ որ ես կպցնեմ ինձ դեռ։ նկարեմ ձեզ։ Մի հատ սելֆի անեմ տամ ձեզ։ Ահա։ Եղավ։ Մի հատ նկարեմ։ Մի հատ էլ ոչ սելֆի, հա, այսինքն։ Լավ եղեք։ Մերսի շատ։ Հա, բաբան չին կարա, եղբայր։ Նկարվելուց հեշտ բան, հլա մագնիսը, էլի։ Բանից էլ բերեք մագնիսը։ Նկարվելը, բայց կուզենայի մի հատ։ Հա, ես էլ կուզենայի։ Կարամ ես իմ ձեռով կպցնեմ։ Այ մի կարանք։ Եղավ։ Լավ եղեք։ Ես եմ շնորհակալ։ Բան էլ չունենք։ Սա մեծ թիվա պետք է։ Բայց մարալիկում իմացանք տրանսպորտ չկա։ Պետք է մտածենք։ Մի քանի անգամ Պետք է հայտարարվել ընդհանրապես տրանսպորտի իմ նախընտրական խոստումներից ոնց որ մնացել է միայն տրանսպորտը, որը մեզ Խոստացել է։ Կլուծենք ուրեմն, եթե խոստացել է։ Պետք է մասնակցող չի լինում, քանի անգամ հայտարարել է նախարարությունը, դե մեծ տիրություն չի։ Լսեք, դուք ձեր մոտ 300 մանկապարտ 300 դպրոց ծրագրից կա, որ տրանսպորտ պետք է բան անենք, տրանսպորտով պետք է ապահովենք։ Միանշանակ, որովհետև 3 գյուղ է բան անում։ Որտեղ է գա։ Ներքին ենթաշրջանում։
մի հատ Սառնախտյուրում մեծ է, մենակ այդ գյուղի համար է 600 տեղանոց։ Ներքին հետաշրջանում այդ բանի շինարարությունը գնում։ Դե մտածենք տրանսպորտի հարցն է ոնց լուծենք, որ մեր սիրելի ձորակապցիները երեխեքին մանկապարտեզ ծանոթանալու համար։ Ես էլ եմ, եկեք մի հատ նվիրեմ սրանից ձեզ։ Գիտեք, գեր վարչապետ, դուք Սոնա Փաշինյանին գիտեք։ Սոնա Փաշինյանին։ Էլի ձեր գյուղացի է, Տերենիկ Փաշինյան, ձեզ մեծ հորողբեր է։ Տերենիկ Փաշինյանին, հա, գիտեմ, բայց Սոնա Փաշինյանին չգիտեմ։ Մեզի բարեկամ ենք, Տերենիկը մեզի փեսա է։ Հա, չգիտեի։ Ուղղակի Սարբեկյանը ինձ գործ տվավ, ես հողող կմեմ։ Այս տենց հայլ ես ընկեր Սարբեկյանը ոչ մեկի գործ չի տալիս։ Սա գործերը պահում է։ Պայքարեց ինձ գործ։ Սա գործերը պահում է իրան, ոչ մեկին չի տալիս։ Դեղավորցա, բայց ուրիշի։ Ճիշտ չէ Սարբեկյան։ Դե բա ուրիշի ու ձեր միջև։ Ճիշտ եմ խոսում։ Հիմա հələ մի րոպե, ձեր ազգանունը ի՞նչ է։ Հովհաննիսյան Անահիտ։ Տիկին Հովհաննիսյան, այն որ ընդունել են իր ազգանունը ի՞նչ է կարող է իմանաք։ Ո՞վ։ Որ ասում եք ուրիշի տեղավորեց։ Հիմա եթե մի րոպե, չէ, չեմ ասում, սպասի, մի րոպե սպասի, ուրիշ բան եմ ասում։ Հիմա որ ձեզ տեղավորածներ, այդ մյուս հիմա իր այն մյուս մեր սիրելի քաղաքացու հետ էինք այս նույն թեման քննարկել։ Ես ոչ ոք չունեմ, էլի, չամուսնացած եմ, գներեք։ Ես չամուսնացած եմ, շփոթելապես տաներ վիճակում էի։ Հիմա թոշակին ոչինչ։ Թոշակի եք։ Հա։ Ահա։ 10,000 դրամ կավելան։ Հետ վճարից օգտվում եք։ Հələ չէ։ Քիչ եք օգտվում։ Ուղղակի չեմ։ Ինչի չեք օգտվում հետ։ Անկանխիկ չեք անում։ Օգտություն եմ տվել։ Մի րոպե։ Հələ մի րոպե, անկանխիկ առևտրից հետ վճար ստացել եք։ Հա, քիչ մի անգամ ստացել եմ։ Բախի մի անգամ։ Դե դե ստացվել։ Շատ Շնորհակալություն դեղորակներն ձերի հասնը։ Մի րոպե։ 63 տարեկանից ավել եք։ 64 տարեկան ենք։ Շատ երիտասարդ տեսք ունեք։ Հիմա մեր առողջության ապահովագրության շնորհիվ այ մեր բոլոր թոշակառուները սենց երիտասարդ տեսք են ստանալու։ Չէ, միշտ տեսքս սպես է եղել։ Տեսքս միշտ սպես է։ Չէ, տենց չէ, առողջության ապահովագրությունից հետո առողջության Մեզ բարեկամ էլի։ Հայ հաշվորակալություն։ Ահա Էլ խեղծ Սարիբեկյանից ինչ եք ուզում։ Թոշակը կա, առողջության ապահովագրությունը կա, հետ վճարը կա։ Էլ խեղծ Սարիբեկյանը ինչ անի։ Շատ եմ հարգում ես, այնպես չոր չեմ հարգում։ Նամանան իր պապային։ Ես իր պապայի ժամանակին աշխատել եմ։ Քվեարկել եք իր օգտին։ Այո։ Մեծ հաճույքով կլինի քվեարկեմ։ Հաջորդ անգամ էլ կքվեարկեք։ Լավ եղեք։ Էսի գիտես, այդ դոնը։ Որը։ Հա, գիտեմ։ Հա, բանը Սաղաթել ստորակապը, գիտեմ։ 2000 որ թվի ընտրություններն էր, 3 ընտրություններն էր, այո։ Արդ ձեզ։ Ոնց եք։ Լավ, դուք ոնց եք։ Լավ։ Բարև ձեզ։ Բարև եղբայր, ոնց եք։ Փառք Աստծո։ Բարև եղբայր։ Դեմքը ծանոթ է, որտե՞։ Բարև ձեզ, պարոն Փաշինյան։ Բարև, 1000 բարև։ Արի քեզ մի բան նվիրեմ։ Մագնիս։ Խաս խաբրես։ Արի։ Հա։ Անտ ինչա։ Զոյա ջան, ինչ նեղված ես։ Ինչի՞ց։ Հա։ Ասա։ Ասա։ Ո՞վ նեղացիր Զոյ։ Ասա։ Պարոն Փաշինյանը, տեսել ես, չէ՞։ Չես ուզում ասես ինչ ես նեղված։ Պարոն Փաշինյանին սիրում ես։ Ինչ ես նեղված։ Հա։ Ո՞նց է ինչ է նեղված դուք ասեք։ Հա։ Տիկին Բաղդասարյան մի հատ պարզ է։ Բարև եղբայր, բարև։ Լավ եք։ Լավ։ Շնորհակալություն եմ հայտնում անձամբ այս ճանապարհիների համար։ Ինչ ճանապարհ, ինչ արել։ Որ նորմալ ճանապարհով։ Հալա վերջացեք 17 թվից սարկած ճամփեք։ Չէ։ Առաջ շաբաթը մեկ շարաբոգը փոխեինք։ Իսկ հիմի նորմալ կեստան կուկանք։ Բարեպաբոս։ Հա, բայց 17 թվից է սարկած եղել իզուր։ Շատ շնորհակալություն, պարոն Փաշինյան։ Դաժե 2007 թվից է սարկած եղել, ինչ 17։ Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Բարև ձեզի, բարով տեսանք։ Այս անգամ անունդ ինչ է լավ։
Ես երկու հացով եմ դիմել դեր։ Այն հարցով մի բան եղավ, թե չէ։ Դադարանում է, վերակենիշ դադարանում է, հողերի վիճակի մնում է, հայտարարակ վիճակ է։ Ես այդ մասին չեմ խոսում, պարոն վարչապետ։ Գնամ երկու հացով դիմել։ Հա, իհարկե։ Կարևոր pedagogan։ Առաջերտին, այս գաստրոլիորների դեմը մենք չենք կրնա առնե։ Թռազները ներտեմ փող են շինեմ, կաննձի ղեկավարին, հա? Ես այստեղ արուն թափեմ, քարը քարին տնեմ, տարապի մաշկադեմ, իրանք այդան փող շինեն, կանստեղ։ Բայց մի րոպե, նախ ղեկավարեն դուք պետք է որոշեք։ Ես չէ, օրենք չկա որ իրանք իրավունք ունին 4 տարիներին 5 տարի Հայաստանի քաղաքացի կամ ես ինչ որ օրենքի մեջ մտնին, իրանք ես չեմ ուզում իրանք այդպես են ամեն հասնող Մի րոպե, ինչի մասին է խոսքը։ Տաշիրի սամոյ։ Դե ինքը չի կարա թեկնած ունի ընդհանուր։ Դե ես ասում արկել դերեք մեջ են, ես վիավորված եմ ինձ։ Արկել դրած է, չի կարա, ինչ արկել դնենք։ Մյուսը, լավ, շնորհակալություն, մյուսը։ Ես երրորդ անգամն եմ ես թեման շոշափեմ։ Մեր թաղամասը Տիկին Նազելին շատ լավ գիտե։ Մեր տունն էլ եղել է։ Շատ վատ վիճակում է։ Երրորդ անգամ նույն անգամ խոսում ենք այս թեմա շուրջը։ Մեզ թաղամաս չէ, մեր 2-3 շենք է, բարեկարգման հարցը կարելի է լուծել։ Միանշանակ։ Ես տարի կերան կոյների, հնար չկա։ Հարգելիս, տեսեք, էլի, տեսեք, խնդիրը։ Հիմա բազմաթիվ բակեր այդ նույն վիճակում են եւ չկա մի բակ, որ մենք ասենք, գիտեք, ժողովուրդ, այս բակը չենք սարքելու։ Պրոբլեմն է նա, որ հերթով պետք է անենք։ Մենք այսօր, ժողովուրդ ջան, մենք այսօր ինչ խնդիր ունենք։ Մի ժամանակ մեզ թվում էր, թե ֆինանսավորումը լինի, բոլոր հարցերը կլուծվեն։ Բայց մենք այսօր խնդիր ունենք, մեր շինարարական ընկերությունները մրցույթները շահում են, չեն կարող անեն, անում են լավ որակով չեն անում, եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք հիմա եթե բոլորն էլ դա նախագիծ պետք է արվի, այսինքն մենք այդ process-ը երբեմն ճիշտ չենք պատկերացնում։ Ընդ որում, այն հիշում եք, մի ժամանակ ավանդույթ կար, ընտրությունների ժամանակ դեմը, որ գալիս էին ասֆալտներ էին փռում, առանց նախագծի, առանց բանի, երկրորդ անձրևից հետո գնում են։ Այսինքն հիմա արվում է, տեսեք ճանապարհը արվել է, կոյուղին է փոխվում եւ այլն։ Էդել ենք, ես որ ասում եմ, սովորում ենք։ Բան են անում, ասում են, չգիտեք, բայց երկրի ինստիտուցիոնալ հիշով մենք այնքան դեպքեր ենք ունեցել, որ ասֆալտ են կարել, հետո պարզվել է, որ տակի խողովակը պետքա փոխվի։ Բայց այդտեղ գոնե փոխել ենք, չէ, անելուց ասֆալտից հետո։ Հիմա այսինքն նկատի ունեմ, մենք ամեն բակ անելիս արվում է նախագիծ։ Մի հատ նայվում է տակը ինչ ենթակառուցված կա, բան կա փոխելու, թե չկա փոխելու։ Այսինքն նկատի ունեմ, դա process է նաև, որ ժամանակ է տանում, որովհետև հա կարան գաք, մենք 2-3 ճնշենք, մենք այդ ճնշվող ենք, ճնշվենք, բերենք ասֆալտը փռենք, հետո հաջորդ անգամ գանք, տենանք ջրեր տակից դուրս են գալիս։ Սրա մասին է խոսքը։ Տենց բակ չկա, տենց չկա։ Նախ մանկապարտեզի հետ կապված։ Մենք մեր նախընտրական ծրագիրի միջալոց այդ ինչի չենք բանանում արձանագրում, որ նախընտրական ծրագրի այդ հատվածն էլ է կատարված, որ մինչև 5 տարեկան երեխաների քանի տոկոսը 70% պետքա մանկապարտեզներին հասանելիություն։ Հիմա հաջորդ փուլով մենք 100%-ն ենք անելու։ Հա, բայց տենստեղ չկա, որ տենց երեխա չկա, որի համար մենք մանկապարտեզ չենք ապահովելու։ Այդ թիվը լինելու է 0։ Այս փուլում էս ենք արել, հաջորդ փուլում լինելու է 100%։ Ավելին ասեմ, մենք հիմա հաջորդ նախընտրական ծրագրով եւ կառավարության ծրագրով մսուրային ծառայություններ ենք արդեն բացելու։ Մսուրայինը չեմ հիշում ճիշտ է որտեղ 6 ամսեկանից, որ 6 ամսեկանից երեխեն մսուր գնալու հնարավորությունն է։ Իմիջիալոց Տիկին Ավանեսյան, ստանդարտով մանկապարտեզը նաև որոշակի ուրիշ նրբություններ ունի, որի մասին չենք խոսել։ Դա որոշակի երաշխիք է, որ երեխայի առողջությունը որոշակիորեն ինստիտուցիոնալ հսկողության տակ կզարգանա, որովհետև մենք սնունդը շատ թե քիչ վերահսկելու հնարավորություն կունենանք, երեխեքը պարբերաբար բան կանեն, հետազոտության կենթարկվեն, այսինքն առողջապահական համակարգը։ Էլ չեմ ասում, որ սպորտային ենթակառուցվածքներ լինեն եւ այլն, ավելի համահունչ բան կլինի։ Այս տարի սնունդը փոխել ենք, պարոն վարչապետ, սննդակարգը։ Մանկապարտեզի համար շնորհակալ ենք, մենք աբերախ չենք։ Մենք ենք ձեզ շնորհակալ, Մենք ձեզանից շնորհակալություն չենք ուզում, մենք ձեզանից ուզում ենք համբերություն, որովհետև ուրիշ բան, եթե չլներ process-ը։ Հիմա ես ձեզ մի բան ասեմ, էլի, հետաքրքիր բան է, ասենք
Երկու գյուղա կողքի։ Ենթադրենք մեկի ճամփեն երկուսին է քանդած է, երկուսն էլ հավասար չափի դժգոհ են։ Պետք է սկսենք սարքել, չէ՞։ Այս մեկինը սարքեցինք, այս մյուս կողքը, այս մի գյուղը բանա, գոհա, այս մի գյուղը նախկինից տասնապատիկ ավելի դժգոհ է։ Ասում եմ Ժորժ ջան, բայց հերթով էլի անենք, չենք կարա միանք, դա չկա, ոչ թե մենք չենք կարող, նախ տեն չի լինում, որովհետև լնում այդ նույն նախագծային խնդիրը, լնում որ այդ մի ճանապարհը շուտ է նախագծվում, տեղանքի նրբություններ կա, այն մեկը ավելի բարդ նախագծով պետք է արվի եւ այլն եւ այլն եւ այլն, հազար նրբություն կա։ Մենք ձեզնից շնորհակալություն չենք ակնկալում, մենք ձեզնից ակնկալում ենք համբերություն։ Տեսնեք, ուղղակի խնդրում եմ, տեսեք այն ինչ որ կատարվում, Աստվածաշունչը հլա բանը Եսայու մարգարեությունից 7000 տարի առաջ գրել է, ասում է պետք նայես, պետք չտեսնես, պետք լսես, պետք չիմանաս։ Բայց ես չեմ կրում այդ ճան հարցնեմ իմ ազատ կյանքում, դուք ճան ծանրաբեռնված եք, Աստվածաշունչ եք կարդում։ Բա պետք է կարդալ։ Մալադեց։ Ոչ այս բաժնելու ման ես երեք։ Այո։ Կուզեք նվիրեմ նա ձեզ։ Ընտրեն թող մնա պատմական հիշողություն։ Պատմական, բայց ես հիմնական երեխեքին եմ նվիրում, էլի։ Ես էլ իմ հոր երեխին եմ։ Աստված հոգին լուսավորի։ Բոլորին նմանապես։ Հա։ Իհարկե կալ է, որ ուզեցիք։ Մի րոպե, իմ ձեռով էլի, բայց իմ ձեռով։ Հաճույքով։ Ես է բախվխելով հարցնում եմ, ով այդ պատմում է ուզում եք, ժողովուրդ։ Ես էլ մտածում եմ, հեսա կասեք գնա դու եք քո իրական Հայաստան։ Պարոն վարչապետ, Էսում ընկավ, բայց։ Աչ կողմը, ճիշտ է, ձախ կողմը։ Սրտին մոտ։ մենք շատ շնորհակալ ենք ձեզանից։ Ես եմ ձեզնից շնորհակալ, իսկականից եմ ասում։ Ձև չեմ անում, շնորհակալնելու կարիք չկա։ Մենակ համբերություն։ Բարև։ Եսեք քեզ։ Իմ ձեռով մի հատ կպցնեմ, էլի, մի քիչ ստեղից, ոչինչ, հազար ներողություն։ Սիրուն զարդա։ Անպայման, հաճույքով, իմ ձեռով, սենց կրծքի մոտիկ։ Մնաց 3 հատ։ Գնանք։ Իմ ձեռով ոչինչ։ Շատ ուրախ կլինի։ Հաճույք, հա։ Շատ լավ է աշխատում։ Հա, զգում եմ։ Ո՞յնք բոլորը։ Զգում եմ։ Ժողովուրդ ջան, մի բան ասեմ, տարբերակ չունեն վատ աշխատելու։ Ձեր ընտրածն է։ Բա ինչ անելու, բա որ վատ աշխատի, ոնց է խաղերեսներից նայելու։ Ես իմ ինքը տոմադար, ես մտածում Չէ, բայց պետք է այդ բանը էտել էլի, որ իսկականից երկու նրբություն կա։ Հա մի հատ բան եմ ուզում ասեմ, որը շատ կարևոր է։ Ընդհանրապես այդ դեմոնիզացիան, որ արվում է վճարված հարկերի վերաբերյալ, ասենք այս ճանապարհը ոնց է սարքվել ժողովուրդ։ Պատկերացնում եք ոնց է սարքվել այս ճանապարհը։ Այս ճանապարհը սարքվել է հետևյալ կերպ, այս ի՞նչ է խանութ, հա։ Հա, կոֆե թե։ Ստեղից թե ենք վերցրել։ ՀԴՄ վերցրել ենք։ Այդ ՀԴՄ-ից ինչ որ մի տոկոս մտել է պետական բյուջե։ Աշխատանք ենք արել, աշխատել ենք, եկամտային հարկ ենք վճարել, մտել է պետական բյուջե։ Էլ ինչ կա։ Վերջը ձեր առևտրի, սպասարկման գնացել ենք միտեղ հաց ենք կերել, վճարել ենք։ Եթե ՀԴՄ ենք խփել, մտել է պետական բյուջե։ Եկել հավաքվել է պետական բյուջե եւ եկել ենք սարքել ենք։ Հիմա ասում են 17 թիվ 2025 թվի պետական բյուջե եկամուտները 135%-ով ավել է եղել, արդեն քան 2017 թվին։ Պատկերացրիք, մի հատ 2017 թվի բյուջեի չափ բյուջե պլյուս 35%։ Դրա համար 600 միլիոն դրամ տվել ենք, մենք չենք տվել, դուք եք տվել։ Հիմի բանում աշտարակում բանի մի խանութ կա, ասում եմ կարակ հա, ենթադրենք կարող եք ինչ որ ձևերով հարկը չվճարել։
շրջանառության հարկով աշխատող եք։ Ասում եմ, բայց հիմա հարցրի, ասցի ձեր ծնողները թոշակառու են, ասցին հա։ Ասցի, բայց ձեր եթե հարկերը պահեք, ավելի քիչ, շատ ավելի քիչ եք ստանալու, քան հարկ վճարելով ստանում եք, որովհետև ձեր ծնողը թոշակ է ստանում, ավելանում է թոշակը, հետ վճարը ավելանում է, հիմա նա ունի առողջության ապահովագրություն։ Հիմա դուք կարաք չմտածեք, որ Աստված չանի, եթե 4 միլիոն, 3 միլիոն դրամանոց վիրահատության կարիք ունենա, իհարկե էլի եմ ասում, անսահմանափակ չի, կան բաներ, որ չի փակում առողջության ապահովագրություն։ Չեք մտածելու, բա դա հաշիվ չի, եւ հետեւաբար դրա համար ամոթ չի, որ ասել ՀԴՄ-ն տուր։ Չնայած մեր վաճառողները պարտավոր են տալ, խնդրում եմ, որ տան, շնորհակալ եք նրան, ու այս դեմոնիզացիան, ես բան եմ անում, մեր պատմության գրքերը, որ նայում ենք, այդ տենց հարկերի մասին տենց խոսում էին նաև մեր պատմության գրքերում, հարկերի մասին տենց գրածա Օսմանյան կայսրությունում, այդ նույն դեմոնիզացիան բերվում աստեղ։ Նրանք, ովքեր խոսում են հարկերի դեմ, խոսում են պետության դեմ։ Շատ պարզ, շատ կոնկրետ։ Ասում են, որ թող ցեխի մեջ լինի, թող երեխեքը մանկապարտեզ չունենան, դպրոց չունենան, բանի ուրիշ երկրների բանակներից դուրս գրած զենքեր ունենանք մեզ եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց սա թեմա է, որ դեռ կխոսենք։ Իսկ հարկային կարգավորումները դրանք ուրիշ բան են։ Եվ մենք այսօր Հայաստանում հարկերը ցածր են։ Հարկերը ցածր են։ Հա, այն օրը նայեցինք Եվրոպայում բաները շրջանառության հարկի շեմերը ինչքան են եւ հարկերը ինչքան են։ Եվրոպայում չէ, աշխարհում, մեր տարածաշրջանում այդ թվում։ Մենք ամենացածր շեմերի մեջ ենք։ Հարց կարելի է։ Հա, իհարկե։ Ես Տիցանկով բնակիչ Մոհամեդ Պետրոսյանն եմ։ Ուրախ եմ, պարոն Պետրոսյան։ Ես էլ եմ ուրախ։ Մենք մի որոք 3000 հեկտար ջուր բան հող ունենք, բայց մենք դրան որոքման ջուր չունենք։ Այդ հարցը ինչը կլուծենք բան։ Այդ հարցը կլուծենք հետևյալ կերպ։ Կապսի ջրամբարի ավազանում, հա։ Չէ, այստեղ մեր տարածքում։ Մեր տարածքում Տիցանկով գյուղը 7 տարի վարչապետ է։ Նա Տիցանկով մտնեք տեսնեք։ Չեմ եղել երկրորդ գյուղն է։ Դարաճի կինաշխատանքային հերոսը։ Հիմա ես ձեզ հետևյալը ասեմ, որ մենք հիմա արձանագրում եք այն օր ազգային ժողովում ասել եմ։ Չգիտեմ, ոնց որ մեր նախորդող շրջանի ամենախոշոր նպատակը բանն է, խաղաղությունն է, այս առաջիկա շրջանի ամենաառաջիկա շրջանի չնայած կարող է թվա թե իրար հետ համեմատելի չեն, ամենամեծ խնդիրը լինելու է ջրի հետ կապված խնդիրները, ոռոգման եւ խմելու ջրի հետ կապված խնդիրները եւ պետքա լուծենք, որովհետեւ առանց ջրի չի լինի։ Մեր հողը շատ իսկ լավն է։ 70-ը տալու ժամանակ 1947 թվականին առաջի կինաշխատանքային հերոսը Կանանացանի ծրագիր ունենք 50% փոխհատուցումն է տալիս ենք։ Մենք աշխում ենք երկնքի ծանձրը վեգա։ Ոռոգման ջրի հարցը մեզ համար բացարձակ առաջնահերթություն է, բացարձակ։ Բայց մենք մի պայման ունենք, ժողովուրդ ջան։ Այն ջուրը, որ են հին ձևերով օգտագործում ենք, պետք է ջրի օգտագործման ձևերը որ դնենք, ինչ։ Տեսնենք չենք ունեցող սորենք, Խորհրդային միության վախտեր։ Չի եղել ես Բայց գիտեք հասնել են 17 թվին լուծել։ Խմելու ջուրը կարգավորել են, բայց Անցյալի Սարիբեգյանն ընդրված նոր խմելու ջուրը մեկ ինչ կարգավորվել է, խմում են։ Խմել ջուրը լավ է։ Արգելից տեսեք, ասում եմ, որ հաջորդ շրջանում թիվ մեկ առաջնահերթությունների մեջ լինելու է ջրի խնդիր։ Սովետի ժամանակներ հետ Ռուսբան ցածր ռախմյանից անբանով կառուցեցին, ուրեմն մաստարվա հողն ու զարժվա հողը մեզի սահմանակի։ Ջուրի գալում հասնում են դեռ ոռոգման։ Անձևը չկալում դեռ։ 7 կիլոմետր անցայացի դուրա ոչնադը քարչ կա։ Հասկանալի։ Առաջ ուզում են այրոպորտ սարքել։ Բայց ես դիթանքովում չեմ եղել։ Ինչի՞ բա։ Ես դերի գազ կեղա չեն էտն։ Ինչա։ Դերի գազ կեղա։ Քանի բնակիչ ունի, ինչքան է հեռու։ Երկրորդ գյուղն է, սոկը դվայդը առաջինը որ մտնում ենք այդ գյուղն է։ Որտեղից։ Սամանամերձ են դե ճանապարհը։ Ընդդեղի ճանապարհը չենք սարքել։ Մենք հետ ենք դու մաշինա գա։ Երբ ասարքել
այդ ճանապարհը լասը։ Անցյալ տարի։ Էդ էլ անցա, հաստատ անցյալ տարի է։ Այդ ոնց որ ուր գրում եմ ինձ խափում են, ասում են հիմա եք սարքել, հետո պարզում են որ դա մի 20 տարի առաջ սարքվել է, 4 կիլոմետր 200 մետր։ 4 կիլոմետր։ Բախի չեք բացում արել, մի հատ էլ ինձ հրավիրեք, որ այս մարդիկ ավարտը միջև վերջ։ Հիմա բացումը կանեք, նորմալ գծանշումը նշանները կդնեք, բացումը կանեք, ինձ եք կհրավիրեք։ Դե մի շարք գործում ենք արած։ Չէ, ձեր գյուղի ճամփեն չի։ Մեր գյուղի ճամփենը մեր արդեն կալցով ենք սարքել էլի։ Հիմա ձեր գյուղի ճամփեն է, դա թե չէ։ Արդեն Երևան ավելի մոտիկացել։ Այն չամանքի ղեկավարը։ Ահա, հիմա բացում կկազմակերպեք, կգանք, էդ էլ առիթ Որտեղ սկզբից մեր թալի շրջան էր 40-50 մետրին տեղափոխվել։ Այդ հարցը պետք է անպայման զուգ պարոն Փաշինյան։ Որին։ Միանշանը։ Բայց մեր դաշտերն օտենակ չէ, հարգելի երկաթու միանշանակ, բայց դա ժամանակ է տանելու, հասկանում եք։ ժամանակ 2 տարի 3 տարի հետո փաստե։ Այո, Շատ լավ, հետո էլ մենք նայել ենք ու լուծում տվել ենք։ Պարոն վարչապետ, առողջություն ինչպես է։ Փարքաս։ Լավ է։ Կարևորը ձեր առողջությունն է։ Բոլորի համար կարևոր։ Պարոն վարչապետ, մեր ֆուտբոլ դաշտը եք վերանորոգել։ Որն է ֆուտբոլի դաշտը։ Ֆուտբոլ դաշտ մալիկի։ Առաջիկային։ Պարոն Սարիբեկյան, երեխեքի ֆուտբոլի դաշտը երբ ենք նորոգելու։ Նախագծման փուլում է, հիմիկ ավարտեն, Գործ ենք անում, գործ ենք անում։ Միանշանակ Գործ ենք անում, տես ինչ ասում են, պարզման նախագծման փուլում է կամ մրցույթի փուլում է։ Ոնց որ աշխատում ենք, ոնց որ թե նենց չի որ պարապ նստած ենք։ Ինչ ասի։ Հա չէ իրոք, համաձայն եք։ Լավ եղեք, լավ եղեք։ Ով է ուզում նկարվի։ Երեխեք հասկացաք, չէ՞ որ նախագծման, այսինքն եթե նախագծման փուլում է, այդ նշանակում է որ process-ը սկսել է։ Որովհետև սկզբից նախագիծ ենք անում, հետո որովհետև առանց նախագծի սարքելը լավ չի, շուտ կքանդվի։ Մենք ձեզ շատ սիրում ենք։ Ես էլ ձեզ եմ շատ սիրում։ Ես ածում Մեկ քննի առաջ ենք այնած համայնքապետն է տեղյակ է։ Ուզում եմ որ խնդիրին ծանոթանալու մարդիկ ներկայանիկ տևում ավելի հեշտ կան, էլի դա ամեն ինչը։ Ինչ խնդիր է, ասեք եղբայր։ Իմս դոմիկ բան է, դոմիկ է, տարածքնոր ես գործնեություն եմ ծավալել։ Մի այդ օրենքով դոմիկները սա հանում են։ Հա։ Մի ես չունեմ հնարավորություն տարածք ձեռք բերելու։ Համայնքապետն էլ ամեն ինչից կուրսի է, սա էլ տեղյակ են ամեն ինչից գիտեն, չեն ուզում են ձեմի օբիցած ես մարդիկ վադություն ունեն, ով հարցի խնդիր էլի իմանց։ Վադություն չենելու մար, ես էլ չեմ ուզում։ Այսինքն տարածքը ձեր է, չի։ Հողը ձեր է, չի։ Հողը իմս չէ։ Դե ինչ անենք եղբայր։ Հարմար տարբերակ առաջարկեք։ Տարածք եկեք համայնքապետարանում, տեսեք ազատ տարածք, մենք թե վարձակալություն պետք թե օտարենք։ Չէ, վարձակալությունը աշխատանքը ձեր կազմակերպեք։ Սպասում է որ մեզ հիմա չի կարում վարձակալության չեք կարում։ Այդ ավտոկայանի տարածք է ու հիմի կենտրոնական էս փողոցի վրա որ դուք էլ տեսեք պարոն վարչապետ, այդ հանդուրժելու չի էլի։ Բարձա, համայնքի տարածքա, ավտոկայանի տարածքա։ Ու ձերը չի տարածքա, համայնքի տարածքա։ Հա, հասկանալ է, բայց ինձ ապրել պետք է։ Պետք է, տարածքը միանշանակ չեն կարա տանք ու Որտեվ կա ավտոկայանի տարածք, հա, ավտոկայանի տարածք է։ Իսկ տարածքում կա տենց կոմերցիոն տարածքներ չեն։ Տարածքներ մի շարք տնտեսվարողների աջակցել ենք, տրամադրել ենք, կառուցում են, աշխատում են իրենց էլ նույնը առաջարկել են։ Չեն ուզում ինձ վադություն Ճիշտ են անում։ Ես ուզում եմ որ ապգին, բա ոնց ապրեմ ես։ Դե այդ համայնքային հարց է, եղբայր, համայնքային հարց է։ Հարգայինին բերեմ խնդրեմ է։ Ես 500,000 հեսա փակեցի, 500,000 մնում է։ Ինչի ՀԴՄ չես խփել։ Ունիմ խփել եմ։ Բա ի՞նչն է։ Պետությանը պարտեմ ես, դա աշխատի մոռան, չէ՞ պարոն Փաշինյան։ Ո՞նց աշխատի։ Ինչ ունենք անելու կառավարությունը, ինչ կարա անի։ Կառավարությունը կապված։ Մի հատ եկեք սենց անենք, մի հատ հեռախոսի համարը վերցրեք։ Չէ, Իմասանապակը, բեսորվա հացի բան է։ Հասկանալի է։ Չէ, բանի էլի, մի հատ իմ օգնական բանին տանք, էլի Դավիթին Գևորգյան տանք թող մի հատ զանգի հետը խոսա, հասկանա ինչ պրոբլեմ է, 1000 բարի։ Մի հատ տվեք համար, այդ մի հատ էլ այդ քարտեզից տվեք, էլի։ Քարտեզից կա։ Անարչա։ Հələ մի իրապես սպասեք։ Բերիմ ձեռով։ Տեղում լավ կան, էլի ծանոթանալու պարոն Փաշինյան։ Եղբայր օգնական
Հա։ Ես մի խնդրեմ։ Բարալիկի բնակիչ եմ, ոչ տուն ունեմ, ոչ գրանցման տեղ ունեմ։ Ունեմ 4 հատ երեխա, աղջիկս ամուսնացած է, ես է տուն չունեմ, որ խնդրեմ ինչ-որ մի բանով կարող եք։ Համայնքը տեղյակ է։ Հարգենես ընդհանրապես հետևյալն է։ Տուն ունենալու տարբերակը հետևյալը։ Մարդ պետք է աշխատի։ Աշխատում ենք։ Աշխատի, մենք հիպոթեկային ծրագրով բանի եկամտային հարկի ներողություն, եկամտային հարկի ծրագրերով անում ենք, սահմանամերձ գյուղերում անում ենք բնակարանային ծրագիր։ Հիմա մենք հատվածում որոշակի այդ ծրագիրը կընդլայնենք, կմոդիֆիկացնենք, բայց մենք չենք կարող բոլորին տուն միջին չէ, տեսեք, միջին վիճակագրական տուն տեսեք, ես նույնիսկ ընտրության հնարավորություն չունեմ։ Հա, ես որտե՞ս տուն տամ։ Ես չեմ ուզում ձեզանից այնպեսի տուն, որ ես հնագին, մշտական հետաքրքրություն անի, չեմ ուզում։ Շատ լավ։ Գրանցման ես իմ 3 տղես ուզում եմ ասեմ ինձնից ինչ եք ակնկալում, մի հատ ասեք։ Տուն եղնի որ ես մի տեղ տուն գրանցվելու համար։ Գրանցվելու համար ես իմ հարցերս ուզեմ, ես մի հարցով եմ բնակվում։ Ծանոթ բարեկամ չունեք, որի տանը գրանցվեք։ Ես ծնողներ ունեմ, դες չեմ։ Ձեր ծնող գրանցման խնդիր կա այնտեղ։ Ինչի կա խնդիր։ Դե չեն թողում ոչ մեկը։ Ով։ Ձեր ծնողները չեն թողում։ Ես մի վարձով բնակվում եմ, վարձով տան վրայի չեմ կարող փաստացի գրանցել։ Ձեր ծնողները չեն թողում, որ դուք գրանցվեք։ Չեն գրանցում, մարդիկ չեն։ Ով։ Վարձով բնակ։ Այո, մշտական գրանցման։ Ներողություն, ձեր ծնողների տանը չեք կարողանում բնակվել։ Ինչի։ Լավ։ Մի հատ այդ ներքին գործերի նախարարության հարցը համեցեք։ Ձեր ջրի հարցը լուծել են, չէ։ Սառնախտուրը ջրի հարց կար այնտեղ, ինչ են անում։ Ջրի հարցը մենք որոշակի արտոնություն ջրաչափեր տեղադրել ենք, խորհրդանիշ կարգավորիչ պրոգրամներ տեղադրել ենք, հիմի մոտ 7 կիլոմետր չկա, որը մենք հասկանում ենք տեղով կամ եթե համայնքը հնարավոր է հարցակերպել։ Դե կազմակերպեք մենք է խոստացել ենք։ Ուղղակի խնդրանքի տեսակետով շատ ուրախ կլինենք ձեզ տեսնել ձեր ամբողջ թիմի սառնախտում։ Դա մեր համար մի հատ կարևոր նշանակություն ունեցող բան է, շատ ուրախ կլինենք ձեզ տեսնել սառնախտում։ Ինչքան է ստեյց սառնախտում։ 5 կիլոմետր։ Ճանապարհը լավ է։ Ոչ։ Մի առիթով կգանք, այսօր ուղղակի գրաֆիկի մեջ։ Շատ ուրախ կլինենք։ Կառուցում են, այդքան գործ։ Տեսեք, ուր է եթերը։ Այսքան չեղա, որ մի բնակավայրի մասին խոսանք եւ տենց ծրագրեր տարբեր շինարարություն։ Ուղղակի մարդիկ շատ են գնացել, տեսալենից տեսնել։ Կներեք, այո, ցավը տանիմ։ Խնդրում եմ։ Բարի գարուն կա բոլորիս վրա։ Անփորձանք եղնին, կրագոշ չեղնի։ Նատ խնդրանք։ Մեր գյուղը Որ գյուղնան է։ Սառնախտուր։ Ես Սառնախտուրցի եմ։ Նասոսին վատ վիճակ է։ Եղբայրը կանեն։ Նասոսները գոնե խնդրում ենք նոր նասոս։ Չէ, բայց ջրի ծրագիր անում են։ Պատվարը լիցած տրվել է նախագծի։ Ինչ որ անի է ավերակները բամբի տերած։ Խնդրում ենք ծրագիր ընդունված է։ Հիմի 18 միլիոն կառավարությունը տրամադրել է պատվարը վերանորոգելու համար նախագծում են։ Տեսում եք։ Ջրային կոմիտեի նախագահի հետ պայմանավորվել ենք հանդիպելու ենք, որպեսզի այդ բոմբակայանի համար ալտերնատիվ լուծում կգտնենք։ Պապոյանն էլ Ես ուրեմն անօթովանության վերաբերյալ հարցով է տասնյակ դիմումներ եմ գրել։ Համ ձեզ, համ կառավարությանը։ Ինչ եք ակնկալում կառավարությունից։ Ես ակնկալում եմ, որ տունը կառավարության 712-ն է որոշման համաձայն կառուցվել հանձնվի ինձ։ Պետությունը պարտավորություն ունի ձեր նկատմամբ։ Այո։ Ուրեմն պետք է քաղաքաշինության կոմիտեում ձեր անունը գրանցած։ Գրանցված է ամեն ինչ արված է, բայց տունը չեն կառուցել, որովհետև պայմանագիրը անօրինական մի րոպե, հա։ Պարոն, ես ձեզ մոռել եմ եղել։ Ասեք։ Որովհետև պայմանագիրը անօրինական պայմանագիր է պարտադրվել, որը ես չեմ ստորագրել, ելնելով են։ Դուք կարող այն հանդիպման ժամանակ։ Ես ձեզ չեմ զանգել։ Չէ։ Ես զանգել եմ ձեզ հանդիպման ժամանակ 2 հոգով եք։ Զանգել եք, այո։ Հետո դուք ինձ գրեք, դուք ինքներդ եք պայմանագրից հրաժարվել, մենք ինչ անենք։ Ես այդ ձեր հարց մի րոպե։ 10 րոպե։ Չէ, մի րոպե։
Դուք հանդիպման ժամանակ հարցը բարձրացրել եք։ Ինձ նամակ եք տվել։ Մի րոպե, նամակ եք տվել, բավականին ծավալուն նամակ։ Ես այդ նամակը կարդացել եմ։ Քաղաքաշինության կոմիտեի նախագահին գրել եմ։ Պատասխան ստացել եմ։ Ես դուք երկու հոգով էիք։ Այո, Ես մյուս լավ էլ հիշում եմ։ Մյուս ես զանգել չեմ զանգել ձեր տղային չեմ զանգել։ Ոչ ոքի չեք զանգել։ Ինձ էլ չէ զանգել։ Այդ հարցը մնում է առանց լուծվել, արդեն դուք եք պայմանագրից հրաժարվել։ Պայմանագրից չեմ հրաժարվել։ Այդ ով չեմ կարող։ մի րոպե, հա, մի րոպե։ Չեմ կարող։ Այդ հարցը դուք քննարկել եք, բայց հաղթեմ ոչ այդ հարցը հիմա ունի մենակ դատական լուծում, ուրիշ ոչ մեկ չի կարա լուծել այդ հարցը։ Անիմաստ է, ով որ ձեզ կխոստանա, որ կասի կլուծեմ, ճիշտ չի ասում։ Այդ որոշման պահանջները կատարված չեն թանատեսնել մարզում։ Հարգելիս, մի րոպե։ Ձեր ազգանունը։ Վարդանյան Գևորգ։ Պարոն Վարդանյան, այդ հարցը ունի միայն դատական լուծում։ Ուրիշ երկինք էլ թռնեմ, ներքև էլ իջնեմ, միայն դատական լուծում, ուրիշ լուծում չկա։ Այդ կառավարության այդ որոշման պահանջը կատարված չէ ամբողջ մարզում։ Բոլորի հետ է քաղաքաշինության կոմիտեի հետ էլ, արդարադատության հետ։ Իրավաչափ պատասխան չի տվել։ Լսում եք ինչ եմ ասում։ Դե լսում ենք, այդ հարցը ունի միայն բացառապես դատական լուծում։ Մակի նիստել տարվա պատմություն։ Մի րոպե դա ասեմ, հա։ Կներեք, եթե ժամանակի Չէ, մի րոպե, ես ձեր կներեք, ես ձեր հարցի առաջի օրը իսկ տեղյակ եմ բայել այդ մասին, բայց հարգելիս մի րոպե սպասեք։ Ես ձեր հարցին, հասել եմ ինչու։ Ես ձեր հարցին ժամեր եմ նվիրել, էլի, այդ հարցը ունի միայն դատական լուծում, կներեք։ Դե ափսոս որ առանց ինձ եք նվիրել։ Գնացինք։ Հաջողություն։ Հաջան։ Ես արտարադատում ժորայանն ես, արտարադատյան դեմն բողում։ Թորնիկ ես 20 թվին Լենինգրադ եկավ, գնաց եղլինգներ պատերազմ 2 տարի։ 2 տարի կրվա, վերջի մարտն է դուրս եկել, նորից եկավ գնաց Լենինգրադ սովորում էր ինչ էր։ Ինչ որ նորից կանչինք բերինք Հայաստանի Հանրապետության համար հարինիկամը մտեղ ծառայելու։ Ինչ նախնդիր է։ Լսեմ, այնտեղ ցես կդուք եկեք ինչերը բռնե կալանավորելն է տնային կալանք են տվել։ Ես բան չունեմ ասելու։ Բայց ինչ անեմ։ Դու ժողնել ես որ ինքը չի զարգել յան ինչ որ բնասար, բայց որ ներկա եղել այդ կրծես կդուքին տնային կալանք են տվել, ինքս ենք սորվում է 5-րդ 6-րդ կուրսեր։ Նա տանն ազգանուն տվեք, հետաքրքրվում ենք, տեսնենք։ Աղդասան ժորա։ Դե նախարարին ասել եք։ Ես քննարկալ չեմ։ Շատ լավ։ Ես եմ էլի բարև։ Ես ուզում եմ հող առնեմ։ Չափագրել ենք, տվել ենք անկախ գնահատողին գնահատում։ Ինքը մի ամիս Ումից եք ուզում առնեք։ Համայնքից։ Մի ամիս գնահատական չի տվել հողի շուկայական արժեք։ Մեր մի ամսում դուք լիքը բան եք անելու։ Իմ խնդրակը կամ դուք դանդաղ աշխատեք, որ գնահատականը ցածր լինի։ Ճանապարհ եք սարքում, բան եք անում։ Կամ էլ թող գնահատողը արագ գնահատի։ Հասկա, լսեցիք ինչ ասում, մենք այս մարդու դեմ ենք աշխատում։ Մենք այս մարդու դեմ ենք աշխատում։ Ես լուրջ եմ ասում։ Ես ճանապարհ սարքել եք, խնդրում եմ, էլի իրոք։ Այս մարդու գործը արագացրեք։ Որովհետև ինքը հələ մի րոպե, բայց շատ ուժեղ բան է ասում ու շատ մարդ կա, սա չի ֆիքսում։ Ինքը ինչ կրթություն ունեք, ինչ մասնագիտություն ունեք։ Մանկավարժական։ Որովհետև գործից հասկանում եք, ինչ է ասում։ Ասում է հող եմ ձեռք բերում։ Եվ պետք է գնահատվի, եւ գնահատականը, ասում է, գնահատումը շուկայական արժեքի ձգձգվում է։ Ասում է, բայց քանի ձգձգվում է, որովհետև ճանապարհ եք սարքում, դպրոց եք սարքում, ջրագիծ եք քաշում, ինչքան գործ եք անում, այնքան գինը բարձրանում է, ինչքան ձգվում է, թանկանում է։ Հիմա ես որ մարդկանց, հա? Ոնց պրոֆեսիոնալ բան եք ասում։ Բայց ես քան որ մեր քաղաքացիներին ասում եմ, դուք դեռ տան մեջ նստած հարստանում եք, որովհետև երբ որ ճանապարհ է սարքվում, կոյուղի է սարքվում, շուկայական արժեքն է բարձրանում կատաստրոֆան։ Ով պետք է լուծի, այս մարդը արժանի է, որ մենք իրան ինչով կարանք օգնենք։ Արագացը դարել է 17000 աջուր։ Բայց իսկականից օբյեկտիվ խոչընդոտ կա, սուբյեկտիվ, թե ընդհանրակարգա պետք է գնա։
Կարող է ես եմ շտապում, բայց մի ամսում իրոք բաներ են փոխվում, էլի։ Այդ մարդը եթե եկավ, տեսավ ճանապարհը քանդում են, հիմա իմ առաջարկն է, եթե ինքը չի հասցնում, թող երկու գնահատող զբաղվեն համայնքի հողերով։ Դե մենք մրցույթով ենք այդ երկու գնահատող չի կարա։ Հա, մենք մրցույթով ենք։ Ընդ որում այդ հողը մենակ գնահատումով բոլոր համայնքները սկսել են ինել այդ մի քանի գնահատողների մոտ։ Հա, որովհետև տեղել ենք մի քիչ այս մարդկանց նկատմամբ անարդարություն են գործել, բայց երկրի նկատմամբ ճիշտ են, որովհետև տեսանք, որ հողերը տենց շատ կներեք բան գներով ցակուցրիվ են արվում։ Հիմա բայց դա է դա։ Այդ հողն էլ իմ հայրական հողն է եղել, պրոստը տեղեկանք չէ հելավ արխիվից։ Հաջողություն եմ։ Շնորհակալ եմ եղբայր։ Պարոն վարչապետ, Սառնախբուր, եկեք։ Բարև եղբայր։ Այն սաղի պահ ջուրը իրար հետ լավ է։ Տվեք այդ բանից մեր եղբորը նվիրենք իմ ձեռով։ Վիրահատվեցինք պարոն Փաշինյան։ Բանով։ Չէ, անցած տարի, բայց պետությունը վճարեց օպերացիայի գումարը, էնդոպրոթեզները, բայց ես կնեցի։ Հա։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Առողջ եղեք, առողջ։ Գնացինք Ժորժ ջան։ Հաջողություն։ Ահա, էս էլ մարալիկում։ Ահագին խոսեցինք։ Առայժմ